Գործուն Պարոն Փարամեզյան, եկեք դուք էլ հավելեք, հետո Պարոն Զաքարյան, ինչպեսի վստահ եմ, համեցեք։ Ճիշտ ասած, Ժողովուրդ ջան, մի տեսակ կլնես հարցը մի քանի անգամ նորից ասել, մի տեսակ գալիս ա, ոնց որ մենք մեր հայրենիքի նկատմամբ, ժողովրդի նկատմամբ պարտք կկատարենք, ու մենք սկսենք նորից անընդհատ դրա մասին խոսել, եւ մենք արել ենք իսեր, այսօր դա մեր տեսակից դուրս է։ Այն ինչ որ վերաբերում Արմեն Խաչատրյան, այո, եւ մենք ես լրատվամիջոցներին պատասխանեցի, շատ իզուր ասել, ինչ ասել, այո, ճիշտ ասում պարոն Արուշանյանը, ես տեսել եմ այդ պատերազմի ընթացքում, երբ որ վարչապետը եկավ Գորիս, ես այն ժամանակ տեսա, ու անընդհատ մի երկու անգամ էլ հարցրեցի մեր Հարուշանյանից, բաշե ինչ անում Խաչատրյանը, համայնք կապետարանում ընդամենը սուրճ էր խմում, ինքը ինչ կիմանար, թե առաջնագծում է, այո, ինչ հատեղի ունեցել, այն ինչ որ մենք տեսել ենք, ժողովուրդ ջան, այո, մենք ենք եղել մեր ջոկատներով առաջնագծում, այն առել աշխատանքներ, այդ պատասխանատվությունը, որ եկավ վարչապետը կոչ արեց հոկտեմբերի 17-ին, իսկ մարտերը ընթանում էր դեր Ջաբրայելում, իսկ ինքը կոչ արեց Սյունիքի անցնել, հարգելի համայնքապետեր, անցեք Սյունիքի ինքնապաշտպանության, այո, ես մեկ ժամանակ հասկացանք, որ ինչ է կատարվում, ոչ հնարավոր է մարտերը Ջաբրայելում ընթանալ, իսկ վարչապետը Սյունիքի ինքնապաշտպանության կոչ անի, դու պատկերացնում ես Սյունիքն ամեկ Ջաբրայելի տարածք այդ հատվածը, քանի կիլոմետր հեռու է, հա, պատկերացում ունենք, որ մեկը 80-ից 100 կիլոմետր, չէ, մի քիչ ավել դաժե, ճիշտ է, ու դրանից ոլորիդ դուք հալանիդքներ էդ դուք ենթադրություն արեք, վեր լուծեք, ինչու՞ Սյունիքի ինքնապաշտպանության, այլ ոչ թե Կուբատլու Զանգիլյանի հետ կապված, որովհետև մենք դրանից հետո Սյունիքի ինքնապաշտպանության կոչ անելուց հետո մենք Սյունիքի սահմանից մոտարապես 40 կիլոմետր մեր սահմանից անվտանգության զոնան մենք պահել ենք, ընդ որում դա հեշտ չի եղել, մենք կռվով ենք այդ ամեն ինչը վերցրել, ունեց խրամատավորվածքը, որ դա կա, այդ նկարները կա, այդ վիդեոներն էլ կա, եւ այլն եւ այլն, եւ դրանից հետո ինչ եղավ այսօր դա բոլորն էլ գիտենք, երբ որ եկավ նախարարը դեկտեմբերի 17-ին ժամը 5-ը 00 ժամանակ տվեց, այո, դուք պետք է լքեք ձեր խրամատները, այո, դուք պետք է լքեք այն ինչ որ ունեք, այն ինչ որ մենք այրան գնով վերցրել ենք, պահել ենք ու պահում ենք, այո, ստիպեցին, որ մենք պետք է լքենք, ստիպված մենք լքեցինք, գիտեք ինչի համար, որովհետև ոչ մի ռազմամթերք, ոչ մի անգամ այդ փամփուշտ, իրենք ասացին, որ այո, մենք չենք կարող ձեզ ոչ մի բանով օգնել, այսինքն ես ինձ իմ ջոկատս 270 հոգի իմ ջոկատումս, իմ գումարտակումս կար, առանց այն էլ Զանգիլյանի մենակ բանի ժամանակ, կռվի ժամանակ երկու հերոս տղա եմ կորցրել ու շրջապատման մեջ կանգնած, ու այնից հետո դրանից հետո մեր ճանապարհը, Զանգիլյան կապան ճանապարհը հատվածը պայթեցնում են ու մինապատում, ու յուրաքանչյուրի այսօր մազը չենք ուզում, որ ծռվի, յուրաքանչյուրիս այսօր, Ժողովուրդ ջան, 5000-ից ավել զոհ տված, այսքան վիրավոր ունիք, այսքան անհետ կորած ունիք, այսքան վիրավորներ կան, եւ այլն եւ այլն, այսօր յուրաքանչյուր հայ կյանքը մեր բոլորի համար թանկ է, դրա համար էլ մենք ստիպված այս ամեն ինչ այդ խրամատները, այն ինչ որ մենք ստեղծ, ի դեպ ասեմ էլ, ոչ մի աջակցություն չի եղել մինչև առ այսօր,
պետության կողմից ոչ մի